Եթե քաղաքական ուժերը ակնկալում են համախոհների մաքսիմալ ներգրավվածություն ընտրական եւ մինչընտրական եւ հետընտրական պրոցեսներին, ապա պիտի պարզ գիտակցեն, որ այն ինչ անում են այս իշխանությունները, հետույք բառի համար Նարեկ Սամսոնյանին կալանավորում են, ձեռքերը վերև բարձրացրած Ռուբեն Մխիթարյանի խաղահավաքի վայրից են տանում կալանավորում։ Դա նշանակում է, դա մեսիջ են ուղարկում, որ նույնիսկ եթե խաղաղության աղավնին ձեռքներումդ պահած հայտնվեք որևէ տեղ, որտեղ մենք չենք ուզում դուք հայտնվեք, մենք մեկա ձեզ կալանավորելու ենք։ Այսինքն մարդկանց այս մտավախությունները փարատելու համար համակարգված մեկ ճակատով պայքարը անձանց իրավունքների պաշտպանության այլընտրանք պարզապես չունի, ու եթե այդ մեկ ճակատով պայքարը համակարգված չի իրականացվում, դա էապես զրկելու է ընդդիմադիր ուժերին որևէ դրական արդյունք արձանագրելու հնարավորությունից։